երևանցիներ, մենք հիմա գտնվում ենք համար 1 տրոլեյբուսում եւ սա մեր վերջին տրոլեյբուսային գծերից մեկն է, որտեղ որ մենք ունենք դեռևս հին շարժակազմի տրոլեյբուսներ, որոնք որ շատ շուտով փոխարինվում են մեր գնած նոր 45 նոր տրոլեյբուսներով, որոնք վստահ եմ կհավանեք։ Այդ 45 տրոլեյբուսներից 43-ը արդեն իսկ Երևան քաղաքում են եւ շատ շուտով դուք այդ տրոլեյբուսները կտեսնեք գծերում հենց այս նույն հին տրոլեյբուսների փոխարեն։ Հաջո։ Կանչում ա։ Իհարկե, Արտուր ջան։ Ստաս է, բայց պարոն Արտուր։ Հա։ Ասվեց, հա ջան։ 30։ 30 հատ ունենք, բարև ձեզ, ոնց եք։ Ինքն ասում է, այս գծի վրա ոնց որ չկա տրոլեյբուս, նոր։ Այս գծի վրա չկա, այս գիծը ամբողջապես փոխարինվում է նոր տրոլեյբուսներով շուտով։ Դες Հալաբյանի վրա ես տեսել նոր տրոլեյբուս։ Այո, այդ մյուս գիծն է, բայց այս գիծը շատ շուտով փոխարինվում է, այս բոլոր, ու այս էլ հələ հարաբերականորեն, սրանք եթե համեմատենք այն ամենահին տրոլեյբուսներին, սրանք հələ հարաբերականորեն թարմ են, բայց սրանք էլ են փոխարինվում։ Վերջ, հա, ուղարկում ենք թոշակի։ Մենակ առաջի համարն է լինելու, էլի այս գծի վրա։ Առաջին համարն է լինելու, այո, ուղղակի շարժակազմը արդեն նոր տրոլեյբուսներով աշխատում։ Սրանցից 30 քանիսն է մնացել, քիչ է մնացել։ Քիչ է մնացել։ Ամեն օր։